Հայկական լեռնաշխարհի մի կողտրիկ անկյունում Թեժլեռան հովտում փոքր հայրենիքի մեծաթիվ զավակները աշխարհի տասնյակ երկրներից կրկին առիթ ունեցան միմյանց հանդիպելու, Հայաստանը տեսնելու, հայոց լեզվին, մշակույթին ու պատմությանը հաղորդակցվելու։ Հաջորդ քայլը ավանդական դարձած կաուտական հարիսայի արարողությունն էր։ Աշխարհի 4 ծագերից եկած Սփյուռքի մեր հայրենակիցները իրենց հետ բերել են իրենց համայնքների ավանդույթներն ու խոհարարական գաղտնիքները, որոնք եւ համադրվեցին մեկ խոհանոցում։ Հյուրասիրելու համար իրենց հյուրերուն այս հերիսանքը հանդեսացրեն։ Շնորհակալություն հայտնեմ աշխատողներուն բոլոր, վարձկերիդ կատար շատ-շատ համով եղած է։ Մենք այնիշ, որ ավանդական ներքիմքին համ ունինք, ամենը մեջն է։ Եվ ասենք օրհնված է, որ մեր գղերը վարդապետը օրհնեց և բոլոր ժողովուրդը քող է շնորհակալ է, վարձկերիդ կատար։ Ավանդույթի համաձայն ամեն տարի ուրեմն հավաքում են թե ծնողները, թե ղեկավարները եւ թե սկաուտները եւ գրեթե 2 գիշեր շարունակ ուրեմն եփում է այս հարիսան։ Հարիսայի օրհնության եւ հարիսայի ճաշկերույթի նպատակը զուտ ուրեմն ջերմորեն հայը հայի հետ շփվելն է եւ կարողանանք ուրեմն կենտրոնանալ հայ մայր հողի վրա, Հայաստանի վրա։ Շատ համեղ է ձեր կենուն տալար ծնողներուն։ Շատ համեղ է, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն ՀԲ-ի մի կազմակերպած միջոցառման համար։ Շատ համեղ է։ Շատ լավ, անցյալ նախորդ տարիները միշտ լավ է եղել։ Ուրմունքից արդեն շատ ախորժալի է։ Այո, շատ համով է։ Այո, ամեն տարի ես գշնեմ, այս տարի եկել եմ համտեսելու։ Շատ-շատ համով են սարքել։ Այո։ Հիմա ներգաղթական 700-ից ավել մարդ կա, որոնց համար այս տարի հարիսան պատրաստեց մեր երեց կարավելերը, ամեն տարի մեր ծնողած անսախուպն է կազմակերպում, որը մեր սկաուտների ծնողներից են։ Այս տարի ինքն իրենց նվեր մեր կարավելների կողմից, որ մենք պատրաստենք երեց կարավելները, մեր մեծ սկաուտարն ուշներ, այսինքն իրենք պատրաստեցին, որ այս տարի մեր ծնողացը կան եւ հանգիստ անցկացան։ Հարիսան արդեն 10 տարվա ավանդույթի ինչպես կը խարույկի վրա է աշխատում, 2 օր աշխատանք կա գնում դրա վրա։ Պարկաստո գրգին հաջողվեց եւ համեղ էր, հույսով եմ, որ բոլորը արդեն լավ ժամանակ անցկացնում են։ Ըստ սովորության ամեն սկաուտները բանակում ընթացքին մանավանդ գիշեր, որ ելնում է խարույկ են վառում եւ այդ խարույկի իմաստը մտերմությունա եւ ըստ են ասում, որ իրանց մեջ եթե անախորժություն խոսք զրուց ավ առաջացե օրվա ընթացքին, ամեն տրանք գցում են կրակի մեջ, վառում են, այրում են, մեջից տետվում է եւ ամեն ինչը սկսում են նորից եւ նույնպես մտերիմ եւ իար հետ ընկերաբար շարունակում են բանակում։ Հոբելյանական 10-րդ խարույկը հանդեսի օրը պատանի սկաուտների ձեռքերով պատրաստված եկեղեցականի կողմից օրհնված ու մատուցված հարիսան հանդեսելուց հետո Անդրանիկ բանակոմի սկաուտներն ու հյուրերը շարժվում են դեպի դրոշները։ Հանդիսավոր պահն է մոտենում։ Թմբուկների ձարկերի ներքո շքերթը դասավորվում է ու հնչեցնում խմբային կոչերը։ Ամենքի հայացքները դեպի բարձրացող դրոշներն են ու դեպի տասնամյա վաղեմությամբ բանակումի հիմնադրման օրերը։ Հիշում են, թե տարիներ առաջ Հայկական բարեգործական ընդհանուր միության անդամների ինչպիսի ջանքերով իրականություն դարձավ երազանքն ու ինչպես Անդրանիկ սկաուտական բանակումը վերածվեց ընկերության, բարեկամության, հայրենասիրության ու անգամ ընտանիքի հիմնման արահետ։ Այսօր նույն բանակավայրում է հոբեն ընդմենականների մի քանի սերունդ, որ պատրաստ է այս ավանդույթը շարունակելու տարիների վեր։ 10 տարիներու ընթացքին տասնյակ երկիրները մեր սիրելի միության սկաուտները կողքովի եղած են եւ այդ իղբայրությունը եւ բարեկամությունը եւ մտերմությունը, որը սկսած է այս բանակումի ծրագիրներով, մինչեւ այսօր կշարունակվի, նույնիսկ ամուսնություններ գլան։ Փաստը այսօրվա զույգերն են, 85 զույգ ամուսնացած զույգեր, բանակումի մեջ ծանոթացած զույգեր եւ ուսանք ընտանիքները կշատնան, հայ ընտանիքները կշատնան, սկաուտներով արենշներով սկսին, վերջը այդ սկաուտ արենշները քայլիկներ եւ արձիկներ աշխարհ կբերեն եւ բանակումը կշարունակվի տասնյակներ։ Շնորհակալություն։ Օպենտմենի ողջ ընտանիքի կողմէ սրտանց կշնորհավորեմ Անդրանիկ բանակումի տասամյակը։ Իսկապես
իրադարձություն է այսօր, քանի որ ինչպես եղբայր Ռայմոնդ եւ եղբայր Գևոր կսին 10 տարի առաջ երազմն էր, որ իրականություն դարձավ։ Բոլորիս համատեղ ջիքերով, նվիրումով, աշխատանքով եւ վստահ եմ, որ հարաճիգա դասնամյակներուն նույնպես այս հողը, հայրենի հողը, այս քեղատեսիլ վայրը, այս բանակավայրը, հարազատ վայրը պիտի դառնա մեր աշխարհադարած մասնաճյուղերուն։ Եվ այսօր ուրախ եմ, որ դարձյալ մեզ հետ են Հայաստանի խումբը, Լիբանանի խումբը, Իրաքի խումբը, Ջավախի խումբը եւ Թբիլիսիի խումբը։ Եկեք ողջունենք բոլորը եւ վստահ լինենք, որ հարաճիկա դարիներուն շատ ավելի մեծ թիվով մասնակցություն պիտի ապահովե այս բանակավայրը։ Շնորհավոր եւ բարի երթ։ Բանակումի հիրաժեշտի խարույկը հանդեսը լավ առիթ էր հիշելու ու վերսին արժևորելու հայրենադարձությանը նպաստող ճանաչողական, բարեսիրական այս գործի ընթացքն ու պատուգները, գնահատելու այն մարդկանց, ովքեր բանակումի հիմնադրման, սկաուտական շարժման զարգացման ու կայացման գործում իրենց ավանդն են ունեցել։ Այսպես արարողակարգային մասում արդեն շնորհակալանքի ու Անդրանիկ սկաուտական բանակումի տասնամյակի կապակցությամբ արի երախտագիտություն հոբելյանական մեդալների են արժանանում ներկա գործիչները, նաև հոբենընդմենի կենտրոնական վարչական ժողովի անդամները, ատենապետերը եւ այլ երախտավորներ։ Ամենամեծ ուշանվերը որն է ձեզի համար, այս երեխեքի ժպիտը, այդ ներուն, այս երիտասարդներուն իրար մով հպարտանալու, իրար մով մտերմանալու, միասին այս բարեկամությունը, որ կսկսի եւ չի վերջանար, այս է մեր ամենամեծ հուշանվերը, մեր ամենամեծ քողնակությունը։ Երբ գրեցնենք Արժանտինեն, Ֆրանսայեն, Ուրուգվեյեն, Բաղդադեն, Լիբանանեն, մստիկ ներգուքան շատեր հայկական դպրոց չեն կացած, Հայաստանը գրեցնեն երկրորդ, երրորդ օրը նստած շատերվաներուն Երևան, այստեղ Զարինդակ գսեն իրարու հետ խոսածադենին, ես շատ սիրեցի Հայաստանը, գուզեմ քալ ոս ապրիլ։ Մեր ամենամեծ նշանը, ամենամեծ հուշանվերը եւ մեդալը այս նախատասությունն է։ Այս նախատասությունը իրենց ինքնապող կսեն, ոչ մեկը իրենց կհարցնի։ Մենք այս երիտասարդներուն, այս բժիկներուն սրտերում մեջ հայրենասիրությունը կփորակրենք։ Ասոնք բարեր են, բայց մենք գաբուրինք այս բարերու իմաստը, այս երեխեքի այն մեկու ժպիտը, ինչպես որ իմ խոսքի մեջ ասեցի, ամեն տարի կգրծնվի ադիգա, որ հերու երկիրները նեգող դարբեր երկիրներու մեջ 4-րդ սերունդ, 3-րդ սերունդը, որ հասակ առած է հայրենիք իրեն համար նգար մնե, կամ իր բաբիգեն կամ դադիգեն լսած հեքիաթ է, բայց կտեսնե իսկականը եւ գսե, ես շատ սիրեցի Հայաստանը եւ ուզեմ ապրիլ հոս։ Սա բարձ նախատասություն չէ, մեզի համար խորիմաստ ասկային հպարտություն է։ Թերևս հայրենիքի մեջ ապրող այսքան չի սկարի մսած խոսքից այդքան կարևորությունը, բայց սպիրքի համար շատ կարևոր է սա։ Եվ Փարքասզո մեր ծրագիրը եւ այսպիսի մերզի մեծ ծրագիրներ, այս բանակումի նման դարբեր ծրագիրներ, դարբեր գազմագերություններու այս ուղությամբ, որ կթեսեվորվի եւ արդյունք կուտա, ամենա հետաքրքրական, ամենա ոգևորիչ, ամենա քողնակություն պատճառող այս է։ Քող եմ, ուրախ եմ, հպարտ եմ եւ մի քիչ հուզված։ Ուրախության ուզում է սա։ Չգիտեմ, 10 տարի առաջ, որ այս քայլերը գարնեինք, չէինք պատկերացնել, որ այդքան երկարագյաց է, գրնա թիմանալ, անշուշտ հավատք ունինք, չէ, այդ հավատքով սկսանք եւ մենակ չէինք, օգնություն ամեն գոմ են գար, թիգունք, նեցուկ, լա մեր գազմագերությունը, հայկական բարեգործական ընդհանրությունը իր նահակահով եւ բոլոր անդամներով, Երևանի Կրասենյակը, դարբեր մասնաճյուղեր, պետական նեցուկը, Հայաստանի, ասոնք արդեն ամեն տարի մեր խոսքերում մեջ արդահայտած ենք, բայց
երեխեքի այս խանդավառությունը, ուրախությունը, հրջվանքը եւ շարունակականությունը, որ գսկանք այդ մի քանի շաբթվան հանդիպում չեսա, այլ դարիներու ասենք հիմնված կամ խարսխված արմատներ նետող միջոցառում է, այդ է որ մեզի ավելի գհավարդացնե, գուրախացնե եւ ավելի բարդավորիչ է, ավելի ուշադիր պետք է լինենք, որ շարունակականությունը այս արդյունաբեր վիճակով շարունակվի եւ ավելի լավ ձևով իր արդյունքը դրսեւորե։ Շնորհակալություն, խոսք շատ մարդոց, շատ անձերու բոլորին, սկսած Ֆորտունային, որ մեր դունն է, այսինքն որ բանը YouTube-ը բանը արդեն երկար է շարքը այդ դեսայերիզներու հինեն նորեն, այնքան ուրախություն կա, այնքան պատմություն կա այդտեղ, շնորհակալություն ցեզի, բոլոր անոնք, որոնք դասնամյակի ընթացքին մեզ օգտակար եղան, դժվար լեվլավ օրերուն, մաղթեմ, որ հաջորդ դասնամյակներն ալ նույն ոգևորությամբ շարունակվին, սերնդափողությունը շատ կարևոր է եւ ուրախ ենք, որ արդեն բարեհաջող երբով կշարունակվի այս գործը։ Իսկապես ուրախ ենք, շատ ուրախ ենք, հպարտ ենք, շատ արագ է անցել այս 10 տարին, կարծես թվում է թե 3 էր, որ հիմնակարերն էինք տնում այս ծրագրի եւ վստահ էինք, հենց հիմնադրման ժամանակ էլ վստահ էինք, որ դա դևական է լինելու, եւ այսօրվա բանակավայրի այս խարուգը հանդեսը ապացույց է, որ այս աշխատանքը, որ մենք նախաձեռնել էինք, իսկապես լավ հիմքերի վրա է դրված։ Երիտասարդությունը տարբեր երկրներից ամեն տարի գալիս է այստեղ, վայելում է բնությունը, լիցքավորվում է հայրենասիրությամբ, եւ դա մեր գլխավոր առաքելությունն է, կապել նրանց հայրենի հողին, Հայաստանին, հայրենիքին, եւ դրանով իրենք հպարտ ներշնչված վերադառնան իրենց ծննդավայրերը։ Խարույկը վառելու արարողությանը հաջորդեցին մարզամշակութային ցուցադրական ելույթները։ Սկաուտներն ու արարնուշները վազեցին, ցատկեցին, երգեցին ու պարեցին։ Վերջում ամենքը խարույկի մոտ միավորվեցին ազգային պարի շուրջ։ Եվս մեկ Անդրանիկ սկաուտական բանակումի հոբելյանական 10-րդ խարույկահանդեսն ու սկաուտական բանակումը պատմության գիրկն անցան՝ հուշերում թողնելով նորընկերներ, հաճելի ու հետաքրքիր պահեր, զբոսանքներ ու ճամբարական առօրյա, հաջորդ տարիներին կրկին Մայր Հայաստանի գրկում հավաքվելու հրավերքով ու խոստմամբ։ Էրմինե Յավրյան, Զարքիս Գոքորյան, Արայն Ավագյան, Մոլորակ։